Սովորական փայտի կտորները նրա ձեռքում դառնում են ահա այսպիսի հրաշալի գործեր։ Բարև հեռուստադիտող բարեկամներ, մեր այսօրվա հերոսը ազատամարտիկ Սերգեյ Ավանեսյանը։ Նա այսօր իր գործը շարունակում է ստեղծագործելով։ Հասե էս ձերիշկա դուկա, բերդի գործերի, հասե ամենից իսկական շատ համտույ սակյամ, համկակ տնդի ամեն դունում վերի ստատտեր նումա, ինձի տի մին հաճույքում սան, իմին ուս է էսլի, սա ինքը սեստի շկատուկը, հա մին պետի ծերան, էր իշ վեշմինը էս ձերի անում չի, բյոնուկ հետաքրություն սա, սա իմ իդիասը, ապսալութնելի, որնակ սես մին ձևը անում, լի, նու, Հատե էս սականի պետիս պենց, պերվի գործ ես վես կսալամանելը իմինոր սեսանի։ Դույնա սա տիժերա եշած մրացածներին լի, կոզիստի որ եշիմս պետ, բայց լավնա ինձ հետաքյա և շատ էլ արնում է, լի, իչ սնգայա, բապշե գիրքի ձևը, սե ծույս ընձ անդը, սե ինքը ակ շկատուկ է, լի, սե կատվումա, ճուպերի պետի սայուրիչ պետան մեջ կցայաց, ունցը գիրք, սե հայկական տարերը մի մասը, լի, մի մասը, սե խաչը, ես ասում, դաժը իլալա մին արտասամացերիմ Ձերքի գործ շատա, հիշտ կարում չլի անի։ Հասե ես մինն է, նույն ես գիրքի ձյանս ապոստը գործը կիչա։ Նու ատնասիցին է, լի, հա, դոս ավելի իժանակ հանդենասը, ստեղ էլ էլ ասես մեր զնակ վեջն սիրասմնտայան բայց ստինը կավուսի, ստա իմ իդեյասա և ասիք սե ստան, ապրին էր ասե ստայլ աշկատուկա, սին ինգուջի սա սե ստիապես, ստական է, սա հինչա պետի կուտոր առալի, վերինգած ասամրա պինչա, ռաշայն պետի առալի, ինեմ որնակ սես հացսի պետի է Ա, պրանատ տենքցիս, յումուկ սկական, որնակ երիմ կարա մտացան, վես ակարլի ասեստի մին կուչի պենարած, մին կուչի շկատուկը, արիգինալնի, իվ շո, արնամը, իր եք հազար, չորձ հազար, եշ ասլի, դիմին պետի կուտար են գան, հասեստի, ես դի ասմ մասնագի չում, ես աբրազավանի չունիմ, սպիցալնի, պենի, խոդոժնի չում, դաժը նկարել է ինձ դի տա պրաբլեմա, ես պետք է չտը նկարելի պեն չկալի, ես տան մասնագի չում, ես պոսը ենքան վե մտացալըմ, անին վեր կլոխս պարեմ, սյո, էրիշ վեր շիմ պեն, էրիչ հեսնը գալ։ Գյումըք ես մին մասըն այը գործերիս, այդ հալամ պադաս շատ պեն, որն պադաս չիլի, այրաս, տոյս բիդի անին։ Որնակ սե ես մինը, սա չորսատ խաչա, աստի, չորսան գյունը, մեջ ինք առակ տայինիկ ալի ավելիշությի, պենտինիկ ասեստի սե էս ձևի գործը, ստը ավես չի, մծ ավես չի կալի, վերասի մինչը, սա մասան դիլի գործը ենք հանդեր ախեր, անիս, ծախիս, հա, լավ պեն ասի, որնակ ստա դյումուկ, դի մի դաժե են գերմանացիքն, վրանցուզներն աստայր, ամեն տեղ լիս է ես գործան, Աֆրիկա էլ դյում չէ ասամ մանգոլ էլ կա, դաժե, որսը մինակ երի ուզբեք չում տսալ, պրիատնի ա, որնակ յուդին վերստա մինակ ես մանըմ, պետ պահոժում եմ, մա Վեր հունցը պոտ պիստինում, ես տինիմ չում, լիտա։ Ես հունցը կրվի մասնակից իլարնեմ, ռանին իպեմ անպեմ, հունցվտարով գրուպի աշանդամ, մենք յումըք մին դեպ կալալ կրվում վաղթեին, վերկակտը ինձ տա հունցը ընդի թողալ չ Սա կանքրետնի, մին ամսվա, ասիք
Գյուլուջյան մի հատ նյուդաչնի օպերացիա էր, ինձ 4 թվինլի։ Նյուդաչնի, բայց հետո ուշումլով ստացա, պրոստը ռիչանս կագանց է նյուդաչնան էր։ Ես մին տղակար, որ ուշում թե, նու հանստացվալա, որ բիդի դուշկյակ, չէ պասի ակուրժենի մեջ կնգալ։ Ուշում որ դուշկյալիս, կինալիս, պեն զողվալ, մխելա զոյր էլ էլ, վիավորներ էլ էլ, մենք վեր դուշք է կալ, պեն է զոյրը վիավորներ, որ մացան ուշում պեն լի, հետո ես ետմ տարալ, երկու օգունատ լի, վեր տեսնակ հինչալի վիճակը հուրկարիք պրգիք, հուրկարիք ուչի տեսնեն տիլի, մենք հեծ ավեք տեսալում սի մուտացան մինի պոլարը, մի հատ վիրավորալ այլ պարկած, բկան արյունես է կինումար ինքնել ժիլետը պենը կեցին, դե չինանչում չում, դե մեծ պոլ կալ է ախտել, ես ծորում ուն ալի ծարիցան, ես ալեմ դու կյմա դյամ, լա ասում պեն այմ, ես ամսի ժիլետը ասամա խայցա բհանի պեն, ասմա, լավ ասմա, նի մեկ ասմա, մին ասմա, նա հոգին տալիցալ է տանլի, և սկսալա իրան կյանքը պատմել է, հետաքիրլի, ես ապսարդ նրան գյում չում, սա պատմել է, որ պայնց էրկու աղջի խոխ է քոնիմ, տասը տարեկան, մտը չլի տարիքն է պեն ասատ է, սա պատմել է կնեգի պեն, դու կարտը մնացամ սի, այդ մարդը հնձը էրյուշ մարդ չլի տեսնա, վերջինի ես եմ հիրտը ինձա, մենք այդ ենքան ինձ է ազնալա այդ պեն էլի, ես մարդ հասապա, հնձը ես այվ է մնանք ծին ուշլի, ես ես տիպենապեն, և հետո գրվեց հետո է մին ես պենը մարավ, ասամ կիրլան եմ տարամ մասին, հունցե վեր այդ մարդիկ են լայլս, ես կանքրետնի հու հունց արա, հինչ արա, հիր հինչ ես եմ լիտեսա, կարդ եմ մորան վավուշ, լի էդ ժողորդ ստին պեն։ Եվ ես ես ռուկը պիսեմ, սա մին տե դեպքից ասկսվում, տե ես պատմեցել եմ ենգի, և ինքը մինամես կանքրետնի ապրելի 13-ից ինաշոտ, միջում մայսի 11-ը ինաշոտվին, այդ օրը ես վիրավորվալում տղան պրծալի, մայսի 11-ին վերջ օրնարա, պրինցիպի, գրվին, ես Սեսուլանը զադալըք, տետը ես վիրավորվալում։ Հիչ կան է վղթե մտը սալալ, նո հալամ նորալալի, այդ վասպամին Եվ է մեն կինոք այդ ձյատի ռոտա, մերն էլ այդ ձյատի ռոտա է կորչելիս, այդ մեր պողգին, կամ տրեցի բատալյոն, տրեցի ռոտա, կամ ձյատի ռոտա է կլասեսլի, ծորումը, հա։ Մենք մեզ դեղ մին զամկան բատալը, նու շատ էրի գյուդում ինքը մեր իրան տեն հետ էտ հարաբերություն է պենը հունցիլալ է, տետ տրա մասինա, տոյս կանքրետն է մարդկանց մասիալ, ես է ոպշի պին է հու հունցա կողգիս, ես է տսալում հունցա զովալ, հունցում կրծամ, կեմյադյան բա կրծաչում, տոյս տի պին է իմ մասիալ, դու լավ կնի եթե ինչ է մինը կարի, կեմյադյան արտա, իս չի պետք էլի, բայց դե ես յում տաստի պիներ շատ քիչ կինի Ղարաբաղը, եկավացքի բապշե ինի ուչ, իմս այդ մամենտին կարգ ու թոր սև պեն, այդ մամենտին էլ իրակյունցոր ուզը առաշկյան պեն, ստի կողկաս սեկես պուլամություն մենք սա ճանուլ, սա դիտուշ չինք այը։ Արիկան կյամում, նու, եթե դրուկ լավ չունեմ կյամ չանդեր, բայց դե աբջնը կյամում, ասիք մին իր էվ չոր ժամ, առավոտնին շույթ, ամբարնի շույթ, անու ասիք կողթին պեն է երիմ կերիմ, շատա կասնի կրեսին կողքինարիմ, է վննավ կյամ ստեղ հսնում, Կինամ տոն, տանում են երկու ժամա դխադամ, ուժը տանը դարձի տանը անումլի, են ինչ է ձերքավ գործերը անում։ Ստեղ աբիշն են գրուբի գործերը, ունց է զագատովք է կանում պեն, տանը ուժը այդ պեների թե նու գործը։ Ես բավշը թե պատի գործի մասնագեցիմ, լ Հունց է ֆրեզերոշիք տի պեշակարը, դեմ ինգել կարը, ոստու շատ էր տի կարվադյում չեն կամպենչան, ֆրեզերոնի արկատի երա, սկսանում մտացելի հինչ է մին ձևի վեր կարիմ, նու ախը ոխուս պայմ, դի ընտանի կախող է կրպեն են լիտի, հետո կարտե դյումըք տա ստի մտացանք վեր որինակ էտ սանոկավը կարլիա վեշտ հանա արկատ, այր պատել պեն էլի, տի մշակել պեն, մի ներկու պեն շամ պեղ գործասիքնին կուչի դի շկատուլկա պեն ըմարալ, Եվ տրալավ իր մարդկանց տուրնայի կաղ, սկականից, ես կսալան ըզել, հետաքրել է պեն, դի էլ
հետո ժա արտասամանց քս քսարարապան սամբ նո կետենա վերկարան ինչու մտնա նո օկտակարմի ինձ էտի աշխատին դու այն բիդի մտածի մինակ դու կարիսանիս լիվա բե հետո այն արնողն էլ դիդա վերես երիշտե սանա ինենչ իսկ ականցիմ գործես ասանամ թե գործեր ալի նո հայկական այդ թեմատիկա վաստանում խաչերնա հայկական տարերնա գիրքի ձևեր դե օրինակ այս մատիալն են վաստանում вообще-то ըրիչան отходные, а сад дюльгерների отходные вообще. Лесе чи мере пенере мы горта тернер касте. Ну кинамы мен аурна кингер тек кан ве там лесе от ландис куторнен пене. Эн хич веси кучи мучи куторне. Бац мы целим арнам мы же на си кен пене мы на се конторне кате ти мац мац паде пен арнам хич кагне я пенали мачала. Ти проблемач. Де инструментне не в принципе, мы ամեն ինչ ծախում, բայց լոխ այն սայտի վխտած մնացած ինձ ունեմ, լիտի։ Չէ, փաթի երում ունեմ, հետո մտածում եմ, փաթը ինչ կարելի է ասել։ Ես այն չեմ պենը մտածեմ, ասիք վեր այդ դի մտան դե դա։ Դու ասես դանի մամես ես դի փաթը պետքով ես ավերկա։ Ես անավ կարամ գիրք սարքեմ, լի, այս գիրքի ձև շկատուլկա։ Փաթ, լի, ոթե ես չափսերը պենը բռնում ա։ Ну, сейчас минавы каям ин кучи шкатулка саки. То есть, если вер отходом юрным, уже это отход изначально гидом, ничего не надо, да? А то есть, обычно анам, чем тахта гюрным, ксим кутору или пен, таси. Лох амен мин пэде, амен мин кутору, в общем-то, кали асад пуга, литера маска, ксим, ну, грубо говоря, ли. Но мы даже эти им пеним, анам, эти пеним, не ла отход мы нам, им рацас. Опять же, зум, ухтагурцаци, Սա մի հետաքրքիր բանալի է, մեսիս հայատը, այնա նա ծյուրալի սիքամ հայատը, թե ճոխ բրե ծարերալ է։ Այդ ծարերը իմա վեր եկալ աստեղ, նու տա դի ասալն դե գյում չին, է լեգենդա չին, բայց կականցնի, իմա վեր հարտնա եկալ, իրա չյան երկու ասմա ճոխ պրապել, թե տնգալ այդ բիներելի, այդ ծարերը։ Մենք դա մս ծառատար, դե տավի ասում 50-ական թվականերին արել։ Մենք ծառերը 60-ը, ոչմ պաստուխն ասունա մոտի ծառերն էլ։ Այս ծմերն էս ծառերը պարան հայկա։ Պատկերացնում եք, հա, մս ծառերը ինքը էստի թեքալա տեղը, ճյուրատակ էս վեր, ճյունը եկալա հունովարումը, դի տաստյուն եկալ, այդ ծառերը տակրը պարան հայկա, մինի նիան ընգալ էրկուսնեն վերին տարա, ծառերն է պարան եկալ, հա, դի կտարալ չկլի տա պարան ենա То есть идём к этой такие связали и мы тенгастарера, если мы фактически ханен де шарасли из горцере аным. Хасесанг. Хасесанг. Че эт чухпери падеряна. Хане им эвирасым им ар вет тенгата, ну то эт пен, че. То есть эсе хунца ергорт кян кымтам, ли. Эс эс горцера, э са ашхар камин кинена. Эт ес ленди чим, ли асым, ес гидум ничмана. Онаг эт тадик пабликум ес сахам горцер. Ենքան շփվում այդ տուրիստների պենը։ Երևի դի յում չում, դի մին երգիրիսած ասիս վերդեղ իմ գործերաս կա, ուչ վրատ լի, դի ժետա, լի։ Դաժը մանգոլ էլա, ինձ անա գործ առաս, բաս եմ մանգոլ վեր, մետի սեղ պտահալա, լի, ինձ մին մանգոլ։ Եվ հետաքի, դե յում չում տա, հետաքի յում, ուչում տա, պեն Это марта хунца хайерин, хайерин дик гам чи хуже, мангола, лес патахала, но хайка ганта вообще шатан хета, кам чина, дуна, вот и аминаз гичи вообще алфавитони, дуэйеру комли, по-моему, ничего я смам не тасну, я тасну та алфавит ка саашкар комли, чи аш ватпе, вывориз мине, ев эт асик англичаны, американцы, любой азгали, да китайцы и чапонацы лох, вот таррера вообще так, ну та хета кирпен, али ах, таррера, Սեսսայստի թողտեմ կլետա, ասա պրինցպի ծմրնանցա, ինք հալամ լավ չոր չի, լի դույնասահած, բայց ես հանցնանում, դյումըք վեր մեջ դույստամպեն, սա շատ բերակ ծելեք համնամ, լի դի եզուման հաստ պենչի, ինքը վեջ ծրմա վեջ ճակըմ։ Օրինակ սեսրանավ, ասիք առաջ վեր ձեր քաղպենավ ինգիտամ, լի մաշարապեն, սե ես գործի քաղը, ասիք տատիկ պապիկին սես ուգլնեն, Ասի ես սա տատիկ պապիկն է ալի տերնաստի, ասի սա օրինակ ես պենավնում լի կտրում, ես ու գլավը, ինքը տինեմ ուստի շորըմ տամ, ենա ու գլն է կատինեմ, կտրում, հիշտը ծնում ալի գործերի, առաջ տա դի խազիս պեմ, մեկ միատ օրինակ ու գլը կաշում, ես ստեղ իրան պեն ունի, օրինակ սամ ու գլը տինեմ ուստի,
ասի իրան էս պենին ու գլավոլի, ստի կտրամ, լի, էս ձևի, ստի պենը ստանոտ, ստի կտրամ, ասի ստի պենը մահամ, ասի կտրամ, լի, էս ձևի, ստի կտրամ. Ասի ուգլն է, նո, էտ պետք անեմ ուգլ, պետք անեմ պրամոյ, աբյչն է պեն, լի, էտ սալամինատի պեն, դի ուղթավում, բաց պետի հետ էլ ուղթան, ես իմի նո տրա հետ եմ, լի, երկալայվ, ես եստի, ես գործերիս մխելա հիշտությունումա, տա, ա Ես մի հատը մինգել ես մին ես ես տա, նոյ ես էլ ալի տել ատի ստանուկա, շիկ կտրելի պեն էլ լի, վերտի պեն անը, կամ կտրել ունկ կամ ես, դե ուզում ասին բիտի ամեն հիչան կակտը պեն անիս ինի լի, վերի կարիս գործը հիշտից Դու նսաց ստեղ, դե սաստի ախեր, պամիշան առաջ ստեղ ըպրիս կալի, դե մեր իմ հայր, իմ ուրանախպերը պեն ստեղ ժլդոմ ալի ու մոնտապսի, հա։ Դե հետո ուժի ախեր մա ծալնքի ծալնպեն, դի խերիգյացալըք, Վեր սկսալում տետի անելը գործը, ասա մտածամ ասամ դուժե վեր սաղետը պենը կանդվիս պեն, ասեցի դեհարկարինան երոնիմ հունցուվեր կարիմ լիր ես գործան։ Ախյան կյան սմլականդիսատարնի, ես դաժե կրվից հետո վեր ինաշչոս թվինիմ լես Հետո մտաց ամասան վեր հնարավորություն կալի, արնի մին ուդաշնի գործա մետ մին հոգի զակաստուալ, մին բաբատ գործ էրլի, իտի մին տգայլա, այրոմիցիք հիմացա մաշոտա, այդ սաժու պողո տովալա, բյումոք մին պանոնք Ստանոգը պենցիպի հունցը դակումենտարն է պենձը զավոդայանքա 164 000 դրամար։ Անտի տա պերալը հեմ, այդ հանը են մտ Ստանոգը, լի պերալը ընտերաստեղ, իսկ սալ պաստի պենը գործանոյ պեն և իր հետա գիտամ ամեն ինչ Միջին զենք պտատած, այս աշոգը իսկական վլագներան այն Սավետի վղթանց բերած հայկական վլագից, այս վլագետ է։ Դե ինգին ամետա, այս ես ստի ախր, տես հատին ապրոշտը Հիմար շատ այուզաճարի պեն տել կրեց հարչին տել ինգիտան։